Հա, կոտրելու։ Այո, սղոցում են, տևական ժամանակ է Հայաստանի քննչական, ուրեմն, տղաները գործողություններ են իրականացնում Արցախի ներկայացուցչությունում։ Մեզ համար ակնհայտ էր ի սկզբանե, ամեն ինչը կապված էր երեկվա լսումների հետ։ Սա այն մեսիջներն է, որոնք որ մենք ստանում ենք Հայաստանի իշխանություններից։ Չեմ բացառում, որ հետագայում այդ ամենը շարունակական բնույթ կկրի, բայց մեր հստակ դիրքորոշումը հետևյալն է. Ղարաբաղյան, Արցախյան հակամարտության էջը չի կարող փակված լինել առանց հաշվի առնելու 120 հազարից ավելի արցախցիների ինքնորոշման հարցը։ Սա հստակ է եւ մենք շարունակելու ենք մեր պայքարը։ Իհարկե, ցավալի է, որ մեր հայրենիքում ականատեսն ենք լինում նման դրսևորումների, ունենք այն, ինչ ունենք, սպասենք զարգացման։ Ինչ են կոտրում։ Փրկարար ծառայություններ ինչ-որ։ Այո, հիմա այդ պրոցեսն է ընթանում եւ առգրավել են համակարգիչներ։ Սպասենք զարգացումների քննչական կոմիտեից իրենց արձագանքին։ Արցախ TV համակարգիչներն են առգրավել, թե։ Ոչ, ոչ։ Այսինքն փրկարարները հիմա փորձում են բացել ներողություն սեյֆը։ Այո, այո։ Բայց ինչ Ինչ որ բան են փնտրում, որը ոչ մի փաստաթղթեր երևի թե իրենց ասածով փնտրում են փաստաթղթեր ներդրումային հիմնադրամի հետ կապված, բայց մենք բոլոր փաստաթղթերը բռնի տեղահանումից հետո ներկայացրել ենք քննչական կոմիտե։ Որևէ փաստաթուղթ այդ սեյֆում չկա։ Ոչ, ոչ։ Առհասարակ ինչ կա։ Համակարգիչներում իսկ ինչ որ տարօրինակ բան են գտել, որ առգրավել են, թե ուղղակի Ոչ, ես նույնիսկ քննչական մարմնի աշխատողներին առաջարկել եմ, իմ մոտ բազմաթիվ արցախցիների դիմումներ կա, քանի որ մեզ հետ ուղիղ կապի մեջ չեն Հայաստանի իշխանությունները, խնդրել եմ իրենց, իրենք փոխանցեն այդ դիմումները եւ փորձեն արցախցիների խնդիրներին ականատես լինել։ Տեսնենք, տեսնենք։ Այս պահին որևէ այլ բան չենք սպասում։ Զարգացումները կարող են շատ արագ փոխվել։ Ես չեմ բացառում, որ կարող են նաև այլ դրսևորումներ մենք տեսնենք։ Օրինակ, ձերբակալությունների տեսքով նկատի ունեք։ Ակնհայտ է, չէ, որ այս պահին այն ինչ տեղի է ունենում, սա շոուի երկրորդ սերիան կամ երրորդ սերիան է։ Սպասենք։ Փրկարար ծառայողները եկան, դրանից հետո մի քանի րոպե անց եկան ոստիկանական ուժեր։ Կարող են եւ այլ տղաներ էլ գալ, չենք բացառում որևէ բան։ Այսօր այս իրականության մեջ ենք ապրում։ Որևէ բացելու համար էին գալիս։ Այո, այո, այս պահին այդ աշխատանքը Որևէ սպասում կա, ասում եք կարող են այլ գործողություններ լինել, ինչ օրինակ, ում Եկեք ենթադրությունների դաշտ չմտնենք, ամեն ինչ շատ արագ է փոխում, սպասենք, տեսնենք։ Բայց բացվեց, սեյֆը ի վերջո բացվեց։ Չէ, այս պահին այդ աշխատանքներն են իրականացնում։ Դեռ չեն բացել։ Ոչ։ Այսքանը։